Ողջույն հարգելի բարեկամներ, մենք միացել ենք ուղիղ եթերով, որպեսզի ներկայացնենք հույսի հայտնություն ծրագիրը։ Այս ընթացքում մենք ուսումնասիրենք, ինչպես ներկայացրեցինք, հայտնության գլուխները հերթականությամբ, մեկից մինչև վերջ։ Այսօր մենք ձեզ հետ միասին ուսումնասիրենք առաջի գլուխը։ Առաջի գլուխը ուսումնասիրելու համար ես հրավիրել եմ մասնագետներ, եկեղեցու ծառայողներ, Աստվածաշունչը լավ ուսումնասիրած ազնվորություններ, ովքեր մեծ ներդրում ունեն, մեծ գիտություն ունեն այս հարցում եւ կարող են այս գլուխը մեկնաբանել։ Ինչպես նաեւ, եթե դուք ունեք որոշակի հարցեր, կարող եք հղում կատարել կամ ինչ որ մի ձևով Facebook-ով կամ YouTube-ով ուղարկել ձեր հարցերը կոմենտի տեսքով, մենք ուղիղ եթերով անմիջապես կպատասխանենք։ Ոչ մի հարց, որը վերաբերվում է հայտնության առաջի գլխին, բաց չենք թողնի։ Մենք չենք խուսափի ոչ մի բարդ հարցից, որովհետև ամեն ինչը Աստված բացահայտել է եւ ամեն ինչ կարող ենք պատասխանել։ Ես հրավիրեմ հերթով, դուք տեսնում եք Գագիկ Բադալյանին, ողջունում ենք Գագիկ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք տեսնելու եւ մեզ հետ այսօր նաեւ կլինի Իվան Խաչատուրյանը։ Դուք Բարև ձեզ։ Տեսել եք մեր եթերում եւ անծանոթ մարդիկ չեն նրանք։ Այնպես որ եկեք անցնենք առաջ։ Այստեղ դուք կտեսնեք նաեւ հայտնության առաջի գլխի աստվածաշնչյան առաջի գլուխը ինտերնետի տարբերակով, հույսով եմ տառերը մեծ են, բոլորիդ երևում է, մենք հերթականությամբ կգնանք։ Այսպիսով, եղբայրներ, պատրաստ ենք մեկնելու առաջի գլուխը։ Բարի, երևի կարդանք 1-ից 3 համարները։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվավ իր ծառաներին ցույց տալու, ինչ որ շուտով պիտի լինի, եւ իմացրեց իր հրեշտակի ձեռով ուղարկելով իր Հովանես ծառային, որ վկայեց Աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը, որ տեսավ երանելի են այս մարգարեության խոսքեր կարդացողը եւ լսողները եւ դրանում դրվածները պահողները, որովհետեւ ժամանակը մոտեցել է։ Եթե դուք այնուամենայնիվ հարցեր չուղեք, ես ձեր փոխարեն բոլոր հարցերը տալու եմ, որպեսզի պարզաբանենք մանրակրկիտ ինչ է ասում հայտնության գիրքը։ Ով է գրել հայտնության գիրքը։ Անդրոն ակտիվ կարող եք պատասխանել։ Իհարկե, գիրքն արդեն հենց սկզբից ասում է Հովանես Առաքյալի հայտնությունը։ Մենք քիչ առաջ էլ կարդացինք, որ Աստված ցույց տվավ իր ծառաներին, ցույց տալու ինչ որ պիտի լինի, եւ իմացրեց իր հրեշտակի ձեռով ուղարկելով իր Հովանես ծառային։ Այսինքն Հիսուս Քրիստոսի հայտնությունը, սկզբից մի պահ երևի խառնեցիք, Հիսուս Քրիստոսի հայտնությունը։ Հովանես Առաքյալն է գրել։ Այո, ուղարկեց նրան։ Իրականում հեղինակը Հիսուս Քրիստոսն է, ինչպես նշում է։ Իհարկե, հեղինակը Հիսուս Քրիստոսն է, գրողը Հովանես Առաքյալը։ Որ վկայեց Աստծո խոսքին եւ Հիսուս Քրիստոսի վկայությանը, որ տեսավ։ Երանել են այս մարգարեության խոսքեր կարդացող լսողը պահողները։ Ինչ է ուզում ասի սրանով, Իվան։ Մարգարեության խոսքերը երանությունը Տերը ասում այն մարդկանց, այսինքն երջանկությունը մաղթում այն մարդկանց, ովքեր կկարդան ու կլսեն այս խոսքի մարգարեությունը։ Տիրոջ ամեն մարգարեությունը լցված է օրհնություններով։ Ու երջանիկ բառը այստեղ հենց օրհնություններով լցված է, այսինքն այն ժամանակ մի հոգի կարդում էր, ամբողջ լսարանը, ամբողջ եկեղեցին լսում էր։ Այնպես էլ այս օրերում Աստծո խոսքը պիտի տարածվի ու ով որ լսում է, բայց լսելը դա քիչ է, ով որ նաև պահում է, այդ խոսքերը նրա համար մեծ օրհնություններ կան։ Դրա համար այսօր մենք բացահայտվում, այսօր հայտնության է գալիս այս խոսքերը, ու ամեն մարդ որ լսում է ու տեղ է տալիս ու պահում է այս խոսքերը իր մեջ, նրա համար մեծ օրհնության ու երանության աղբյուր կարող է դառնալ։ Շատ լավ։ Կարելի է մի քանի լրացում անել։ Խնդրեմ։ Շատ կարևոր հանգամանք նշեց Իվանը, որ այո, այն ժամանակ
բոլորը ի վիճակի չէին կարդալու, ժողովարաններում կարդվում էր, մնացածը լսում էին։ Հիմնականում Աստծո խոսքը տարածվում էր, երբ որ մարդիկ լսում էին, բերանացի էին տարածում, որովհետև մագաղատները այդքան էլ հեշտ չէր ձեռք բերվում եւ պատճենահանելը շատ հեշտ եւ դյուրին տարբերակ չէր։ Դրա համար կարդացվում էր ժողովարաններում եւ այդպես նամակները փոխանցվում էին։ Հաջորդ հանգամանք այստեղ ասում է մարգարեության խոսքերը կարդացողը, տեսեք եզակի, լսողները եւ պահողները։ Մի կարևոր հանգամանք, մարգարեությունը ինչպես կարելի է պահել։ Մարգարեությունը դա պիտի կատարվի, այլ ոչ թե պահեն։ Բանից պարզվում է հենց սկզբից Աստված մեզ զգուշացնում է, որ այս գրքում կան խոսքեր, որոնք պիտի անպայման պահվի։ Եվ իրանելի են այդ մարդիկ, որոնք պիտի պահեն։ Թե ինչ պիտի պահենք, այդ որ խոսքերն են։ Մեր հետագա ուսումնասիրության ժամանակ մենք կանդրադառնանք, թե ինչը պիտի պահվի։ Բարի, անցնենք առաջ, նախքան այդ մեզ Էդմոն Օրդյանը հարց է տալիս։ Ես այն հարցերը միայն կհնչեցնեմ, որը վերաբերվում է հայտնության առաջին գլխին։ Սա որոշակի առումով միգուցե կարող ենք ասել, որ ապրում ենք վերջին ժամանակներում։ Այո, այս համարներում ասում է վերջին ժամանակների մասին, ու Աստվածաշնչում, օրինակ Եբրայեցիս գրքում եւ մնացած տեղերում Հիսուս Քրիստոսի գալով, սկսվելով շնորհի արքայությունը արդեն մենք ապրում ենք վերջին ժամանակներում։ Դրա համար մենք վերջին ժամանակներում արդեն հասնում ենք վերջին ժամանակների վերջին։ Դրա համար միանշանակ ապրում ենք վերջին ժամանակներում։ Շատ լավ։ Անկամ Պողոսն էր ապրում վերջին ժամանակներում։ Բարի, շնորհակալ ենք բոլորից, ովքեր բարի եթեր են մաղթում մեզ, իսկապես Աստված թողնի, որ անխափան եթեր լինի։ Անցնենք 4-ից 6 համարները։ Հովանեսը 7 եկեղեցիներից, որ Ասիայումն եք։ Շնորհ լինի ձեզ հետ եւ խաղաղություն նրանից, որ է եւ որ էր եւ որ գալու է եւ այն 7 հոգիներից, որ նրա աթոռի առաջին է։ Եվ Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից, որ մեռելներից անդրանիկը եւ երկրի թագավորների իշխանն է։ Նրան, որ մեզ սիրեց եւ մեր մեղքերից լվացավ մեզ իր արյունով եւ մեծ թագավորներ եւ քահանաներ արավ Աստծո եւ իր հոր համար, նրան փառք եւ զորություն հավիտյանը Թագուտենից ամեն։ 7 եկեղեցիների մասին մենք ուսումնասիրել ենք, դրան չենք անդրադառնալու։ Երկրորդ եւ երրորդ գլուխները մենք կշրջանցենք, դուք կարող եք դիտել մեր հաղորդումները հույս հայտնությունից, այդպիսի հաղորդում ունենք 7 թեմա, 7 եկեղեցին ուսումնասիրել ենք։ Հիմա անցնենք առաջ։ Ինչ է այստեղ ասում։ Ես կարծես թե տեսնում եմ երրորդության գաղափարը, այդպես է թե ոչ։ Նախքան կհասնենք երրորդությանը, Զավեն, դու ճիշտ նկատեցիր, այո, մեր 7 եկեղեցիների լուրը մարդիկ կարող են հետևել մեր նախորդ հաղորդմանը, որտեղ Իվանը արդեն դրա մասին խոսացել է, բայց ես կարճ անդրադառնամ, միթե Ասիայում 7 եկեղեցի կար։ Իմ ուսումնասիրության արդյունքում ես ավելի շատ եմ տեսել, քան թե 7-ը։ Այնտեղ կար Հերապոլիս, այնտեղ կար Կողոսիա, այնտեղ կար Տրովադա, ինչու հենց այս 7-ին։ Եվ սկսում Եփեսոսից, օրինակ, ոչ թե Լաոդիկեից կամ Զիմուրնիայից կամ Ֆիլադելֆիայից։ Ինչի։ Մենք ընթացքում իհարկե այս հարցերին կանդրադառնանք, բայց հարցը, որը բարձրացրեցիր, արդյոք կա երրորդության գաղափարը, այստեղ խոսում է այո 3 անձնավորությունների մասին, որ նորից եմ կրկնում, քանի որ առաջի գլուխն ենք մենք նայում, ես չեմ ուզում շատ առաջ անցնեմ, այստեղ հստակ խոսվում է 7 եկեղեցիներից, որ Ասիայում եք ու խաղաղություն ումից, որը եւ որ էր եւ որ գալու է այդ մեկ եւ այն 7 հոգիներից եւ նրա աթոռի առաջինը եւ Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից։ Այստեղ շեշտում է 3 անձնավորություն։ Միանշանակ սա անհերքելի փաստ է, որը մենք դեռ Աստվածաշնչում կհանդիպենք 4-րդ եւ 5-րդ գլուխներում։ Այսինքն մենք եւ վստահեցնում ենք եւ հայտնություն է վստահեցնում, որ իսկապես կա երամիասնական Աստված։ Հայր Աստված, Սուրբ Հոգի Աստված եւ Հիսուս Քրիստոս։ Մի տվյալ համարով դժվար է ասել, որ միասնական Աստված են, բայց երբ որ անդրադառնում ենք 4-րդ գլուխը, կա նաեւ քրիստոնեության մեջ շատ թյուր կարծիք, որ այս հատվածը 4-րդ գլխի երկրորդ մասը խաղաղություն նրանից, որ էր եւ որ գալու է, ոմանք
կարծում են, որ խոսքը վերաբերվում է Հիսուս Քրիստոսին։ Այստեղ խոսքը վերաբերվում է Հայր Աստծուն։ Մենք նույնը տեսնում ենք 4-րդ գլխում, որ խոսում էր ինձ հետ եւ ասեց. «Վեր ելիր այստեղ, ես ցույց տամ, թե քեզ ինչ է լինելու սրանից հետո»։ Եվ շուտով եղա հոգում, ես 4-րդ գլխից եմ կարդում։ Եվ ահա մի աթոռ երկնքում, աթոռի վրա մեկը նստած, նստողը հասպիս, սարդիոն, քարի երևույթի նման, այնտեղ նշում է ծիածան 24 աթոռներ, եւ բոլորը երգում էին Սուրբ, Սուրբ, Սուրբ ամենակարող Տեր, եւ ութամարի վերջում Տեր Աստված ամենակարող, որ է եւ որ գալու է։ Եվ հետո պատմում է 5-րդ գլուխը, թե ինչպես նրան մոտեցավ Մարդի որդին։ Մարդի որդին Սուրբ գրքում դա Հիսուս Քրիստոսն է։ Իսկ որ է եւ որ էր եւ որ գալու է, խոսքը վերաբերվում է Հայր Աստծուն։ Իհարկե եւ 7 հոգիներից դա խոսքը միանշանակ Սուրբ Հոգու մասին է։ 7-ը դա Հայտնության գրքում մենք բազմիցս այդ 7 թիվը կհանդիպենք, արդեն իսկ առաջին իրանելին մենք հանդիպել ենք։ Հայտնության գրքում 7-ը իրանելի կա։ Պատահական չի, որ շատ է օգտագործվում 7-ը, դա կատարելության թիվ է։ Ծննդոց գրքում մենք արդեն 2-րդ գլխում հանդիպում ենք կատարվեցավ երկինքն ու երկիրը 7-րդ օրում, այսինքն դա կատարելության թիվ է։ 7-ը Սուրբ Հոգին, դա կատարելություն։ Բարի, Իվան, ինչ ունես ավելացնելու 4-ից 6 համարներում։ 4-ից 6 համարներում դե ցույց է տալիս, որ կար, կա ու դեռ պիտի գա։ Այսինքն լինելու ապագայում ու Հիսուս Քրիստոսի գալստի մասին նոր ես շուտով խոսակցությունը կլինի։ Նաև շատերս 7 հոգիները հասկանում են 7 հրեշտակներ, որոնք կան, բայց այդպես է դրված համարում, որ կա մի եկեղեցի իր կատարելության 7 թվի մեջ։ Այդպես էլ այստեղ էակա, որը ներկայացված է հենց այս համեմատում է երկուսի հետ, Հիսուս Քրիստոսի եւ Հոր հետ, եւ որը իր ամբողջ կատարելության մեջ է։ Հետեւաբար Հիսուս ինչպես Սուրբ Հոգին իր կատարելության մեջ է, այնպես էլ եկեղեցին ու միջև վերջ, ասա նոր հայտնության վերջի խոսքերով էլ կասվի, որ Հոգին եւ Հարսը եկեղեցին ասում են եկ։ Հետեւաբար այս երկու գաղափարները, այս երկու կատարելությունները, որի մեջ մենք պիտի լինենք եւ պիտի մեզ երբեք չառանձնացնենք, դա եկեղեցին է ու Սուրբ Հոգին։ Շատ լավ։ Մինչև անցնել առաջ, մեզ այստեղ ողջունում են, բարևներ են հղում, շնորհակալություն բոլորից եւ Գրիգոր Թադևոսյանը։ Նա ասում է ձեր վիդեոների մեջ ես հաճախ եմ տեսնում, որ Ռոմի Պապին հակաքրիստոս եք ներկայացնում, ինչի համար եք այդպիսի լուրջ մեղադրանք անում, ես տենց չեմ կարծում։ Կարծում եմ այս հարցի հետ կապված մենք կանդրադառնանք 13-րդ գլխում եւ տարբերալ գլուխներում հայտնության, դրա համար հիմա չենք պատասխանի ձեզ։ Շնորհակալություն հարցի համար։ Պարզապես մի փոքր ակնարկ Զավեն, Պապին մենք երբեք դեմ չենք խոսել, խոսքը համակարգի մասին է, ասել քեզ մենք հետո դեռ կանդրադառնանք։ Մենք անձնավորությանը հակաքրիստոս չենք անվանում, համակարգին։ Բարի։ Այստեղ լրացում կուզեի անեմ Զավեն 4-ից 6 համարները, որ կարդացինք, մենք ականատես ենք լինում Հիսուս Քրիստոսի մասին որոշ հետևություններ, որ մենք կարանք այստեղից անենք։ Նախ Հիսուս Քրիստոս հավատարիմ վկայից 5-րդ խոսքն է, մենք կարդում Հիսուս Քրիստոսը հավատարիմ վկա է։ Հետո խոսում է մեռելների անդրանիկը երկրի թագավորների իշխանն է, որ մեզ սիրեց եւ մեր մեղքերիցը լվացավ մեզ իր արյունովը։ Հիշատակում է Հիսուս Քրիստոսը զոհ որպես եւ հարություն առած անձնավորություններ, հետո մենք կտեսնենք 18 համարում կենթանին եւ ես եմ առաջինը վերջինը եւ կենթանին մեռած է, ահա կենթանի եմ Հավիտյանը Սավիտյանից եւ ունեմ դժողքի եւ մահի բանալիները։ Հաջորդ հանգամանքը, որ այստեղ մենք ականատես ենք լինում, դրանից առաջ մենք տեսանք, որ 13 համարից ինքը ինչ որ հանդերձներ ուներ, որ այդ հանդերձները մեկ էլ ունենում է մի այլ անձնավորություն, որին պատել է ծիածան, կրակի բոցեր եւ այլն, դա մեկ էլ ունի Հայր Աստվածը նման բնութագիր Դանիել 10-րդ գլխում, սա խոսում է Հիսուս Քրիստոսը միասնական է Աստծո հետ, երկրորդ օրինաց գրքում, երբ որ ասում է
ձեր Եհովա Աստվածը մեկ է, ճիշտ թարգմանությունը ձեր Եհովա Աստվածը միասնական է։ Այ այստեղ խոսում է Հիսուս Քրիստոսի եւ հոր միասնականության մասին, եւ իհարկե 12 համարը Հիսուսը գտնվում է սրբարանում ճրակակալների մոտ եւ հերթական լավ լուրը Հիսուսի մասին, Հիսուսը մեր քահանան կամ քահանայապետը, այսինքն միջնորդը։ Մեզ համար այլ միջնորդներ պետք չեն, որ մեզ Աստծուն ներկայացնի, մենք ունենք արդեն միջնորդ։ Մնացած միջնորդները պարզապես կխեղաթյուրեն այն ամենը, ինչ որ կարա ավելի սուրբ եւ ճիշտ ներկայացնի Հիսուս Քրիստոսը։ Ահա 4 լուր Հիսուսի մասին այս մի փոքր հատվածով, որպես զոհ, որպես վկա, պատգամաբեր, ոչ միայն անցյալի, այլ նաեւ ապագայի եւ ներկայի, միասնական է Աստծո հետ եւ մեր քահանայապետը։ Շնորհակալություն, մեզ հարցը հղվել, որը էլի մենք հետո կնայենք, Մխիթար Հարությունյան, Մխիթար ջան, մենք ձեր հարցին կանդրադառնանք, որ խնդրեմ կբացատրեք սատանայի թիվը 666 ինչ է նշանակում։ Անպայման, մենք դրա պատասխանը մանրակրկիտ կտանք ձեզ, երբ որ կանդրադառնանք արդեն 13 գլխին մենք կտեսնենք այդ համարի մանրակրկիտ եւ գեղեցիկ բացատրություն, այնպես որ հետևեք եւ դուք կիմանաք ինչ այն նշանակում։ Իսկ այսօր առաջի գլուխն ենք միայն նայում։ 7 համարից ահանա գալիս է ամպերով եւ ամենաճ կտեսնի նրան եւ նրանք որ խոցեցին նրան, ով է գալիս, ահանա գալիս է ամպերով։ Ինչպես հասկացանք, նկատի մենք արդեն տեսանք, որ ամբողջ երկինքը պետք է գա, հա, Հայր Աստված, Հիսուս Քրիստոսը հրեշտակների հետ, եւ դա վկայում է Աստվածաշնչի տարբեր համարներ, գալիս են ամպերով եւ ամենաճ կտեսնի նրան եւ նրանք որ խոցեցին նրան, այսինքն ում խոցեցին։ Ում մասին է խոսքը։ Խոսքը Հիսուս Քրիստոսի մասին է, որին խոցեցին ու նա միշտ ասում էր, որ խոցողները պիտի տեսնեն մարդի որդուն գալիս։ Ու ամպերը դա ընդհանրապես հրեշտակների բազմությունն է, այդպես ասում հունական տեքստը եւ այլն։ Այսինքն Հիսուս Քրիստոսը ամբողջ հրեշտակների բազմությամբ պիտի գա երկրի վրա, ու այստեղ ասում է ով նրան խոցեց, պիտի կոծ անի։ Այդ կոծ բառը օգտագործում են այն դեպքերում, երբ որ մարդիկ իրենց ցավ էին պատճառում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր Հիսուս Քրիստոսին ցավ են պատճառել, պիտի հիմա իրանք ցավը զգան, երբ որ տեսնեն թագավորին գալուց։ Հետեւաբար այն մարդկանց, ում նա քահանաներ եւ թագավորներ է դրել, որպեսզի լինեն այդ մարդկանց էլ ով ցավացնի, հայտնություն գրքում մենք կտեսնենք, որ այդ մարդիկ կոծ են անելու, որովհետեւ Աստծո ժողովրդին կպնողը նրա աչքի բիբին է կպել։ Բարի, հիմա այնտեղ դուք նկատի ունեք, որ ֆիզիկապես Հիսուս Քրիստոսին տանջողները, խոցողները հարություն կառնեն, կտեսնեն նրան, հա։ Այո, Մատթեոս 24 գլուխ 30 համարում Հիսուսը անձամբ վկայում է դրա մասին, եւ տեսեք ինչ է ասում։ Մատթեոս 24:30 Եվ այն ժամանակ կերևա մարդու որդու նշանը երկնքումը, եւ այն ժամանակ կոծ կանեն երկրի բոլոր ազգերը եւ կտեսնեն մարդի որդուն գալիս երկնքի ամպերի վրա զորությունով եւ շատ փառքով։ Ինչպես Իվանն արդեն ընդգծեց, ամպը դա հրեշտակների խումբն է եւ կոծ կանեն երկրի բոլոր ազգերը։ Խոսքը վերաբերվում է Հիսուս Քրիստոսին այստեղ եւ ամպը այո դա հրեշտակների մի հոծ բազմությունն է։ Մենք պարզապես փորձում ենք ցույց տալ Ժորժ ջան, որ հայտնության գիրքը, եթե մենք Աստվածաշունչը լավ չգիտենք, մենք չենք կարող իմանալ նաև հայտնության գիրքը, որովհետև Հիսուս Քրիստոսը վկայում է ամբողջ Աստվածաշունչը, եթե իրականում ուշադրություն դարձեք, կներեք, ես մի քիչ թեմայից գուցե շեղվում եմ, առնվազն հայտնության գրքում 2000 ակնարկ կա դեպի 5 կտակարանը։ Ակնարկ, այսինքն, որոնք ինչ որ բան են ասում, ինչ որ բան են հուշում։ 400 ուղիղ խոսք 5 կտակարանից 90 բառացի հատված մեջբերված։ Հայտնություն գրքում այդքան բաներ կան։ Մեջբերումներ 5 կտակարանից։ Գագիկի կապի հետ ինչ որ բան եղավ, մենք կշարունակենք։ Ես հույսով եմ լսում եք։ Իվան լսվում է ամեն ինչ։
Ամեն ինչ լսում եմ, ես ուզում եմ մի բան ասեի, շատ կարևոր, որովհետև գնալով այն գաղափարն է զարգանալու աշխարհում, որ Հիսուս Քրիստոսի գալուստը պիտի լինի հոգևոր։ Այսինքն ոչ մեկ նրան չի տեսնելու կամ մահն է, կամ դրախտն է, կամ հարստությունն է, լավ կյանքն է Հիսուս Քրիստոսի գալուստը։ Իրականում Հիսուս Քրիստոսը միշտ շեշտում էր, որ նրա գալուստը միանշանակ նշանակում է, որ նա ինչպես գնաց ֆիզիկապես, այդպես էլ պիտի գա, ու նրա ներկայությունից պիտի աշխարհը ցնցվի։ Դրա համար այն մարդիկ, ովքեր հավատում են ֆիզիկական Հիսուս Քրիստոսի գալստյան, այն մարդիկ, ովքեր հավատում են ֆիզիկական հարությանը, այդ մարդկանց կարելի ասել, որ իսկապես նրանք գնում են Աստվածաշնչյան հետքերով։ Դրա համար մենք հավատում ենք, որ ինքն է սկիզբը եւ վերջը, ինքն է արարել, ինքն է ստեղծել, ինքն է փրկել, գալու է եւ նրա վրա կոծ են անելու եւ այդ հավիտենությունը եւ ամեն աչք տեսնելու են նրան, կապ չունի ով է, ինչ է, մարդ պիտի տեսնի Հիսուս Քրիստոսին ֆիզիկապես եկած։ Ու դա ու միջև այդ մենք կարդում ենք հավատարիմ վկայից։ Այստեղ ընդհանրապես հայտնություն գիրքը դատական սցենա է, որտեղ ամբողջությամբ դատի գաղափարն է գնում եւ շուտով մենք խոսենք, որ դատի լուրը պիտի քարոզվի։ Այստեղ ասում է, որ վկաներ կան, այսինքն դատ է գնում, մեզ սթափեցնող խոսքեր են գնում։ Հիսուս Քրիստոսը Աստծուն վկայում էր մարդկությանը, իսկ հիմա մարդկանց վկայում է Աստծո դեմ։ Դրա համար մենք գտնվում ենք դատի մեջ։ Հետևաբար պիտի սթափ լինենք, որպեսզի ճիշտ վկայությունը լինի։ Եվ մենք էլ այն հավատարիմ վկաներն ենք, որոնցից մարդիկ լսում են ճշմարիտ խոսքը, Աստծո խոսքը, որը թե փրկություն է բերում մեզ համար, թե փրկություն է բերում ամեն լսողի։ Շատ լավ բացատրեցիք, այստեղ մեկնաբանությունում արդեն իրար բացատրում են, շնորհակալություն, որ ովքեր գիտեն օգնում են մնացածին հասկանալու։ Նորից խոսքը գնում էր արդյոք մենակ Հիսուսն է գալու, Սուրբ Հոգին եւ Աստվածը չեն գալու։ Ես կարծում եմ արդեն պատասխանը տվեցիք, որ այո։ Մատթեոսում գրված է. զորության աջ կողմը նստած պիտի գա եւ զորությունը դա Հայր Աստվածն է, հա, ինչպես տեսնում ենք կոնտեքստից, հետեւաբար իհարկե լինելու են եւ Հայրը, եւ Որդին, եւ Սուրբ Հոգին։ Շնորհակալություն։ Պիտի փորձենք ամեն ինչ հիմնավորենք Աստվածաշնչով։ Դա համար ներքևը գրվել է, որ Աստվածաշնչով եք ամեն ինչ ասում։ Այո, եթե հիշում եք 8-րդ գլխում հայտնության, ասում է երկնքում եղավ կես ժամի չափ լռություն։ Դա իհարկե մենք կհասնենք 8-րդ գլուխը, դա խոսում է, որ երկնքում բացակայ է տիեզերքի արարիչը։ Իհարկե, բացակա ասելով ինքը ուրիշ տեղ չգնում, այլ պարզապես խոսում է արդեն իրադարձության մասին, փառավոր իրադարձության մասին, որին մենք սպասում ենք արդեն շատ երկար եւ շատ կարճ։ Աստծո համար բեսաբար երկար։ Շատ լավ։ Անցնենք առաջ, այստեղ հարց կար, որը վերաբերվում էր հետագա համարներին։ Թագուհի Երանոսյանը մահի եւ դժոխքի բանալիների տարանջատումը կբացատրեք։ Նա դեռ մահի դժոխքի բանալիները, հիշում եք, կարդանք մի քիչ ներքև է դա Եվան Յոչևնի միջում 18 համարը։ Վարքյան 18 համար եւ կենթանի եմ ես եւ մեռածը եւ ահա կենթանի եմ հավիտյանս հավիտենից ամեն եւ ունեմ դժոխքի եւ մահի բանալիները։ Ինչ է կարծում, ինչու է տարանջատում, իմաստ կա դրանում, թե պարզապես եւ շահկապով միացնում է, ոչ մի խնդիր չկա այդտեղ։ Գաղափարները ինձ թվում է տարբեր են։ Համենայնդեպս Դամիթյանը Ցիանոս կայսրի ժամանակ էր գրվել այս խոսքերը, եւ այդ ժամանակ կայսրերը ունեին իրենց հետ երկու բանալի, որը կոչվում էր մահի եւ դժոխքի բանալին։ Այսօր այն մարդը, ով համարում է, որ մահի եւ դժոխքի բանալին նրա մոտ է, ինչպես հարց տրվեց կապված Հռոմի պապի հետ, այսօր այդ երկու բանալիները ինքն է կրում, ու այսօր Վատիկանի դրոշի վրա հենց այդ երկու բանալիներն են, մահի եւ դժոխքի բանալիները։ Եվ այստեղ մենք տեսնում ենք մի բան, որ Հիսուս Քրիստոսը մահացավ եւ հարություն առավ, եւ ինչի համար է Հովհաննեսը գրում այս խոսքերը, որովհետեւ մարդիկ տանջանքների մեջ են, ոմանք բանտերում, ոմանք մահվան
աչքերին են նայում եւ այստեղ ասում է Հիսուս Քրիստոսն էլ մահացավ, հարություն առավ եւ նա ունի մահի եւ դժոխքի բանալիները։ Այսինքն նա ամեն մարդու, ով մահացել է իր պատճառով, ով մահացել է ավետարանի պատճառով, այդ մարդկանց նա պիտի տա հարություն։ Հիմա այստեղ դժոխքից պիտի ետ բերի։ Հասկանալի, այստեղ դժոխք եւ մահ, որ առանձնացնում են, նկատի ունի երկու տարբեր վայր, թե իրար համալրում են, իրար լրացնում են։ Իհարկե կանդրադառնանք առանձին դա մի երկար թեմա է կարծիքով։ Դրա համար համապատասխան մենք գլուխ ունենք արդեն, որին կանդրադառնանք, բայց 20 գլուխ առաջի խոսքում մենք նորից ականատես ենք լինում հետեւյալ խոսքերին։ Տեսա մի հրեշտակ վայր գալիս երկնքիցը, որ դժոխքի բանալին ուներ եւ մի մեջ շղթա իր ձեռքում։ Իհարկե, խոսքը նորից Հիսուս Քրիստոսի մասին է, մեն այդ անձնավորությունը։ Այսինքն մեն Հիսուսը կարա որոշի հարություն առնելու հարցը։ Մեն Հիսուսը կարա լուծի մահվան կապանքների հարցը, այլ ուրիշ ոչ մի անձնավորություն։ Պողոս Արաքյալը կասեր Թեսաղոնիկ Կորինթացիս թղթում, ով մահ ուր է քո խայթոցը, ով գերեզման ուր է քո հաղթությունը, այսինքն Աստված կարա հարություն տա բոլոր նրանց, ովքեր նահատակվել են, ինչպես արդեն նշվեց, իր անունի համար, հավատի սխրագործության համար, կամ ընդհանրապես ովքեր մահացել են Հիսուսի հավատը պահելով իրենց սրտերում, իրենց կյանքում, Աստված նրանց երբեք չի մոռանա։ Ինչ վերաբերում է մահվան եւ դժոխքին, մենք դրան կանդրադառնանք, երբ որ համապատասխան թեմային կհասնենք, դա արդեն 20 գլխի վերջն է, ծովը իր միջի մեռելները տվավ, մահը եւ դժոխքը իրենց միջի մեռելները տվան, մենք դժոխքի եւ մահվան մասին դեռ կանդրադառնանք, երեք չշտապենք։ Բայց պարզապես կարևոր այս պահը հենց համարի մեջ, ասում եմ ես մեռած էի եւ կենթանացա եւ ունեմ բանալիները, որպեսզի երբ որ դուք էլ մեռնեք կարողանաք կենթանանալ։ Այո, շեշտը դրա վրա է դնում։ Ու այստեղ կարևոր է խոսքերը առաջնային կպնում է կայսրին, հա, որ նրանք հույսը դնում են այդ Աստծո վրա, հա, կարծում են որ նա է Աստված, իսկ մեր Աստծո մոտ է իրական բանալիները եւ նա է մահ եւ կյանք տվողը եւ մարդ չի կարող մահ եւ կյանք տալ։ Շատ լավ։ Երբ որ անցնում ենք առաջ, մեզ մնաց մի որոշ տեքստեր, մենք տեսնում ենք Հովհաննես 9-րդ համարից գտնվում էր Հիսուսի վկայության պատճառով Պատմոս ասված կղզում, այստեղ ինչ որ մի մեկնելու կարիք չկա, բարձ է, այնտեղ էր գտնվում, եւ այստեղ 10 համարում ասում է եւ Կիրակի օրը եղա հոգում, եւ իմ հետևից մի մեծ ձայն լսեցի, ինչպես փողի ձայն, որ ասում էր։ Եվ շարունակության մեջ մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսին, արդեն դրա մասին խոսեցիք, որ նա ճրագականների մոտ քայլում է եւ այլն։ Այստեղ հետաքրքիր է, որ շատերը մեջ են բերում այս համարը, ասելով, որ տեսեք Կիրակի օրն է շեշտում Հովհաննես առաքյալը, քանի որ Կիրակի օրը դա Սուրբ օրը եւ Աստծո օրն է։ Ինչ կասեք, այստեղ Կիրակի բառը ընդհանրապես Աստվածաշնչում կա թե ոչ։ Որքան գիտեմ, Կիրակին դա զուտ հայկական բառ է, որ մենակ հայերն են այս պահին շաբաթվա օր դրել, իսկ Աստվածաշնչում ինչ է դա նշանակում։ Այստեղ կարելի է հաշվի առնել մի քանի հանգամանք։ Այստեղ չի խոսում որովհետեւ Սուրբ օրվա մասին, այլ պարզապես խոսում է թե ինքը որ օրնա տեսել։ Դա կարող լինի շաբաթվա ցանկացած օր, Կիրակի, երկուշաբթի եւ երեքշաբթի, մինչեւ շաբաթը ներառյալ։ Բայց ինչ վերաբերում է հենց բառից բուն իմաստին Կիրակի բառին, այդպիսի բան չկա ոչ մի թարգմանության մեջ, մանավանդ բնագրում օգտագործում Կիրակի բառն է։ Ամենտեղ որ կարդացել է միաշաբթի է գրած։ Ինչու այստեղ Կիրակի, այդ որտեղից հայտնվեց դա։ Հենց դրան ենք անդրադառնում, որտեղից է Կիրակեն հայտնվել, պարզապես մեր թարգմանությունն է այսպես, բնագրում այդպես է հնչում, հեմերակյուրակ է, այսինքն տիրոջ օր, կյուրոս բառն է օգտագործում, կյուրակ է բառը, որը Կիրակի չի նշանակում, կյուրոս բառ նշանակում է տեր, հեմերը նշանակում է օր, նույնիսկ թե անկեղծ նայենք տիրոջ օրը եւ հոգումը, բառից բուն իմաստով Ներեցեք ինչ որ մի ընդհատում տեղի ունեցավ, մնացեք մեզ հետ։
Գագիկը նորից կտրվեց, մենք հեռացնենք նրան մինչև կարգավորվի։ Իվան ջան, խնդրեմ բացատրի ինչ է նշանակում Կյուրիակե։ Գագիկը Կյուրակե հեմերա, հա։ Այսինքն տիրոջ օր։ Առաջին դարում Կիրակին հենց Կիրակի անունը չուներ, միաշատի է եւ դրա համար կա մի քանի տեսակետ այս համարին։ Առաջի տեսակետը, որ այս խոսքերը վերաբերում են Կիրակի օրվան եւ այստեղ երևում է Կիրակի սրբությունը։ Երկրորդ տեսակետը, որը ավելի մեծ մասշտաբ ունի, որ դա կայսրի օրն էր երկրպագության եւ դրա համար նա ասում է կայսրի օրը երկրպագության այն է, իսկ մեր կայսրինը այս է, հետեւաբար մեր տիրոջ օրը այս է։ Իսկ եթե նայում ենք Աստվածաշնչին, ինչպես Գագիկ եղբայրը ասեց, 2490 մեջբերում կա, հետեւաբար մենք լինենք ամբողջ Աստվածաշնչյան կոնտեքստով, հետեւաբար մի 20 տեղ մենք պիտի տեսնենք, որ Աստվածաշնչում հենց շաբաթն է կոչվում տիրոջ օր, Կյուրակե հեմերա, եւ դրա համար, բայց եթե մենք ավելի մեծ մասշտաբների ենք գնում, արդեն մոտ 300 անգամ, երբ որ մենք նայում ենք Աստվածաշնչում, տիրոջ օր նշանակում է Քրիստոսի գալստյան օր, աշխարհի վերջին օր, դատաստանի օր։ Հետևաբար տիրոջ օրը գիշերվա գողի պես չլինի եւ այլն, մենք այդպիսի համարները գիտենք։ Դրա համար օրինակ Եբրայեցիս 4-րդ գլխում մենք տեսնում ենք ինչպես է օրինակ շաբաթի հանգիստը նմանեցվում դրախտին եւ փրկության հանգստին, այն օրվան, երբ որ մարդիկ դատից պիտի անցնեն փրկություն։ Հետևաբար այստեղ այս 4 գաղափարներից ըստ իս Աստվածաշնչյան գաղափարները հետևյալն են։ Ավելի քիչ համարները ասում են, որ եթե դա ֆիզիկապես օր է, նշանակում է, որ դա այն տիրոջ օրն է, որի մասին Քրիստոսը ասում էր, որ ես շաբաթի տերն եմ, հա, եւ երկրորդը, որ ամենամեծ մասշտաբը, որ ունի Աստվածաշնչյան կոնտեքստը, ոչ թե դրսից վերցրած գաղափարներ, ոչ թե արդեն ապագա եկեղեցական 3-րդ, 4-րդ դարից վերցրած կամ էլ հունական պատմությունից, այլ ամենակարևորը դա աշխարհի վերջին օրն է, որը ցույց է տալիս, որ այս գաղափարները, որ նա տիրոջ հոգում էր աշխարհի վերջին օրերում։ Եվ հիմա այսօր Աստված մեծ լուր ունի մեզ համար, որ հնարավոր է մենք լինենք պատմոսում, հա, անապատում, ինչպես Հիսուս Քրիստոսն էր պատմոսում, բայց նաև կարող ենք լինենք տիրոջ հոգում։ Այսօր ես եմ ընտրում լինել տիրոջ հոգում, թե լինել պատմոսում։ Անապատում այդտեղ որտեղ, հա, բանը վայրի կենդանիներ են եւ դիվական աշխարհն է, հետեւաբար բոլորին կոչ եմ անում, որպեսզի ոչ թե պատմոսում լինենք, ինչպես նաեւ հունական տեքստներում, այլ Սուրբ Հոգում։ Թող Աստված մեզ լուսավորի, որպեսզի հետագա խոսքերն երբ որ ուսումնասիրենք, միմիայն Աստվածաշնչյան տեքստերի շուրջ ուսումնասիրենք եւ այդ խոսքերը տեսնենք մնացած տեղերում, հին եւ նոր կտականում։ Եվ մենք մի բան բաց թողեցինք, որի մասին ուզում եի ասել, ուրեմն երկրորդ համարում ասում է, որ վկայեց Աստծո խոսքը եւ Հիսուս Քրիստոսի վկայությունը։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Հիսուս Քրիստոսի վկայություն եւ Աստծո խոսք արտահայտությունները, որի համար դատվում էր Աստծո ժողովուրդը, դա Աստվածաշնչյան լեքսիկայով եթե նայում ենք, դա հին կտակարանն է եւ նոր կտակարանն է։ Հետեւաբար այսօր այն քրիստոնյաները, որոնք չեն ընդունում հին կտակարանը կամ ինչպես որոշ ուղղություններ հрьяաների վալի չեն ընդունում նոր կտակարանը, երկուսն էլ խնդիրների մեջ են, որովհետև Աստվածաշունչը դա հենց այդ երկու կտակարանների այդ 66 գրքի սրբության ճանապարհն է։ Հետո բոլորին կոչ եմ անում, եթե կա գաղափար ուսումնասիրել միմիայն Աստվածաշնչյան այդ կոնտեքստերի մեջ։ Հա, լավ, այստեղ մեզ ասեցին, խնդրեցին, որ հունարեն տարբերակը ցույց տանք, ես ցույց տվեցի, տեսնում եք, իսկապես հեմերա եւ հեմերան օրն է Կիրակեն տիրոջը, տեսնում եք տակը ռուսերենով Գասպոդեն, այսինքն տիրոջը պատկանող։ Դա Կիրակի օրը չէ, տիրոջը պատկանող, պարզապես բառն է այդպեսին, ուղղակի հայերը այդ բառը դրել են միաշաբթի օրվա անուն։ Դա ընդհանրապես Կիրակի հետ կապ չունի, ինչպես մեկնեցին մեր եղբայրները։ Այսպիսով եկեք համարյա մենք ավարտում ենք, մենք փորձում ենք մաքսիմում 40 րոպեի մեջ տեղավորվենք, որպեսզի ձեր ժամանակներ չխլենք, սակայն կարծում եմ օրվա մեջ 40 րոպե տրամադրել Աստծո խոսքի ուսումնասիրությանը շատ լավ կլինի։ Հոգևոր աճ կունենանք այս օրերի ընթացքում։ Մանավանդ հայտնության գիրքն է, որը շատ հետաքրքիր է։ Ես նորից վերադառնամ
Աստվածաշնչյան թարգմանությանը ներեցեք Աստվածաշնչին հայերեն օրից վերադառնամ, որպեսզի շարունակենք եւ տեսնենք։ Այստեղ մեզ ավելացնելու էլ ինչ ունենք։ Ես կարծում եմ ամեն ինչ համարյա բացատրել ենք, ինչ որ մի դժվար իմաց հատված այլևս չկա։ Եթե ցանկանաք որևէ հատվածին անդրադառնալ, խնդրեմ վերջում ասեք ինչ որ տեսնում եք, որ բաց ենք թողել։ Ну, բաց չենք թողել, պարզապես լրացում, եթե կարելի է զավեն։ Խնդրեմ 12-13 համարները։ Եվ ես ետ դարձա անձայնը տեսնելով, որ ինձ հետ խոսում էր, եւ որ դարձա 7 ոսկի ճրագակալ տեսա, եւ այն 7 ճրագակալների միջումը մեկը մարդու որդու նման, բճղնավոր պատմուճան հագած, եւ ստունքների մոտ ոսկի գոտի կապած, նրա գլուխը եւ մազերը սպիտակ բուրդի եւ ձյունի պես սպիտակ են, եւ նրա աչքերը կրակի բոց, եւ նրա ոտները կարմարած պղանձի պես իբրև հնոցի մեջ կրակ եղած, եւ նրա ձայնը շատ ջրերի ձայնի պես։ Առնվազն 3 համարդ նկարագրում է մարդու որդուն, թե ինչպիսին է այդ մարդի որդին։ Պարզապես Իվանն արդեն նշեց, որ Հիսուս Քրիստոսի վկայություն եւ Աստծո խոսք դրանք համահավասար են եւ ամեն ինչ որ նայում ենք, մեզ համար չափանիշ պետք է լինի ամբողջ Աստվածաշունչը։ Հիմա, քանի որ մենք այդ սկզբունքով ենք առաջնորդվում, Աստվածաշունչ միայն Աստվածաշունչ, առաջարկում եմ տեղափոխվենք Դանիել 7-րդ գլուխ։ Դանիել 7-րդ գլուխ 9-րդ համար։ Բարի։ Ես փորձեմ այստեղ ցույց տալ ձեզ դա։ Շատ հաճելի կլինի, եթե այդպես լինի։ Ինչ խառն է այստեղ։ Եզեկիելից հետո, այպես 9-րդ գլուխ 7 9-րդ համարից 9-րդ համարից։ Այո։ Եվ տեսնում էի մինչև որ աթոռները դրվեցին եւ հինավուրցը նստեց, նրա հագուստը ձյունի պես սպիտակ եւ նրա գլխի մազը մաքուր ասրի պես, նրա աթոռը կրակի բոց, նրա անիվները վառված կրակ։ Շարունակիմ։ Մի կրակի գետ էր հոսում եւ գնում էր նրա առաջից, հազարներ ծառայում էին նրան եւ բյուր-բյուրեր կանգնած էին նրա առաջին, ատյանը նստեց եւ գրքերը բացվեցին։ Եվ ես տեսնում եմ ժամանակ եղջուն, ինչպես բավական 13 համարից եւ տեսնում եմ գիշերվա տեսիքներում ահա երկնքի ամպերով գալիս էր մարդի որդու նման եւ մինչեւ հինավուրցը եկավ եւ նրա առաջին մոտեցրին նրան եւ նրան տրվեցավ իշխանություն եւ պատիվ ու թագավորություն, որ բոլոր ժողովուրդները, ազգերը եւ լեզուները նրան ծառայեն։ Նրա իշխանությունը հավիտենական իշխանություն է, որ չի անցնի եւ նրա թագավորությունը չի քանդվի։ Շատ բարի։ Մենք ականատես ենք լինում հինավուրցի տեսիլքին, որը նկարագրված է ճիշտ այնպես, ինչպես մենք այստեղ տեսանք մարդու որդուն նկարագրված։ Այսինքն նրա գլուխը եւ մազերը սպիտակ բուրդ, ձյունի պես սպիտակ, աչքերը կրակի բոց, ոտները կարմրած պղնձի պես հնոցի մեջ եւ նրա ձայնը շատ ջրերի պես եւ այլն եւ այլն։ Մենք քանի որ ասում ենք Հիսուս Քրիստոսը եւ Հայր Աստվածը միասնական են, հերթական անգամ դուք նկատում եք Սուրբ Գիրքը ինչքան գեղեցիկ ատրիբուտներով նկարագրում է թե Հիսուս Քրիստոսին, թե Հայր Աստծուն, որոնք ունեն համահավասար նկարագրություն։ Սա հրաշալի ակնարկ է, որպեսզի մենք էլ ենթադրություններ, այլ գուշակություններ չանենք, թե ինչ անձնավորության հետ մենք ունենք գործ։ Շատ լավ, շնորհակալություն եղբայրներ, շնորհակալություն։ Մի ավելացում եմ, մենք տեսնում ենք Հիսուս Քրիստոսին սրբարանում։ Թեև երկրային սրբարանը արդեն Տիտոսի կողմից, Դոմենիցյանի հոր կողմից վաղուց ավերվել է, բայց այստեղ մենք տեսնում ենք երկնային սրբարանը։ Իվանը հիշատակեց Եբրայեցիս գիրքը, որտեղ ես նորից ուզում հիշատակեմ, որ այնտեղ հիշվում է, որ Մովսեսը կառուցեց երկնայինի օրինակի պես։ Սա մեզ համար հրաշալի լուր,
որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի քահանայապետական ծառայությունը շարունակվում է, եւ մենք այսօր համարձակությունով կարող ենք մոտենալ այդ շնորհի աթոռին, մեր սիրտը բանալու, մեր կարիքները, մեր հույզերը եւ ուրախությունները կիսվելու նրա հետ։ Այսինքն Հիսուս Քրիստոսը երեք այսօր եւ միշտ նույնն է, Քրիստոսը շարունակում է իր սուրբ սիրո ծառայությունը մարդկության փրկության համար։ Մեր Աստվածը կենթանի է ոչ միայն անցյալում, նաեւ այսօր եւ միշտ։ Շատ լավ։ Մեզ հարցեր են էլի ուղում, սակայն մենք դրանք անդրադառնանք, Էդմոնդ ջան, արդյոք քրիստոնյաները պետք է ստուգվեն, քննվեն նրանց գործերը, կանդրադառնանք դրանց։ Հետագայի ժամանակ մենք ունենալու ենք նման հատվածներ։ Մենք հայտնության առաջի գլուխը ավարտեցինք այսքանով, շուտով մեզ սպասվում են 20 ներմուտքեր այսպես, հայտնության մնացած գլուխներին, շուտով ավելի ու ավելի հրթին, ավելի ու ավելի հետաքրքիր, որ այսօր ժողովրդին հետաքրքրում է, թե ինչ է Աստծո կնիքը, ինչ է սատանայի դրոշմը, ինչ է 144,000-ը, ինչ է 666-ը, ինչ է դժոխքը, դրախտը, երկինքը եւ այլն, այդ ամեն ինչը մենք ուսումնասիրենք մանրակրկիտ։ Այնպես որ բաց մի թողեք, եղեք մեզ հետ ամեն օր ժամը 8-ին։ Վաղը ժամը 8-ին նորից հանդիպում ենք։ Եթե չկարողանաք ինչ-ինչ պատճառներով միանալ, հոգ չէ, այս ուղիղ եթերը ձայնագրվում է, կհայտնվի YouTube-յան եւ մեր Facebook-յան էջերում։ Կարող եք հետագայում նայել եւ իմանալ ամեն ինչ կապված հայտնության հետ։ Ներքևում վազող տող կա, դուք տեսնում եք, մենք ինչպես միշտ ոչ թե սա ինչ որ գրավելու մեթոդ է, այլ մենք սիրում ենք նվերներ տալ։ Սա խրախուսանք է ավելի շատ։ Խրախուսանք նրանց, ովքեր կուզենան Աստվածաշունչ ավելի լավ ուսումնասիրել, եւ ովքեր կցուցաբերեն այդպիսի գիտելիքներ եւ կլրացնեն թեստերը, մենք սիրով կնվիրենք Աստվածաշունչ player եւ այս անգամ ավելացրել ենք շատ գեղեցիկ առողջության գիրք։ Վաղը ես այդ գիրքը ցույց կտամ, որ ավելի պատկերավոր լինի։ Դրա համար ուղարկում եք վազող տողը, տեսնում եք, այդ համարին Viber-ին ուղարկում եք, որ ես կարողանամ ձեզ ուղարկել թեստերը հղումի տեսքով։ Այսքանը, շնորհակալություն եղբայրներ, ձեզ մաղթում եմ հանգիստ, բարի գիշեր, վաղը կմիանանք եւ բոլոր մեր դիտորդներին նույնպես շնորհակալություն մինչ վաղը ժամը 8-ը։ Ստեսություն։ Հաջողություն բոլորին։ Հաջողություն։ Ստեսություն բոլորին։